Շնորհակալություն, հարգարժան պարոն փոխոսնակ, հարգելի գործընկերներ, քաղաքացիական պայմանագիր խմբակցությունը հանրային ծառայությունների կարգավորող հանձնաժողովի անդամի պաշտոնում առաջադրել էր Սերգեյ Աղինյանի թեկնածությունը։ Հազգային ժողովի 107 պատգամավորներից քվեարկությանը մասնակցել են 64-ը, քվեատուփում առկա էր 64 քվեաթերթիկ, անվավեր քվեաթերթիկներ չեն եղել, ծայրերը բաշխվել են հետևյալ կերպ՝ Սերգեյ Աղինյան, կողմ 64։ Շնորհակալություն։ Այսպիսով որոշումը կայացված է, շնորհավորում ենք։ Հարգելի գործընկերներ, նիստ նավարտվեց։